Մեկ ամսվա ընթացքում տոնուս շինարարական ընկերությունը իր դիմումի համաձայն սնանկ ճանաչվի։ Իսկ մինչ այս ընկերությունը բազմաթիվ քաղաքացիների անավարտ բնակարաններ է պարտքմնում։ Այսօր Փափազյան 118 կոտորակ 1 հասցեի մոտ 37 բնակարանի բնակիչներ ֆինանսների նախարարության մոտ բողոքի ակցիա անցկացրին, պահանջելով իրենց բնակարանները։ Քաոսային վիճակ է ժողովուրդ ջան։ Ես անկեղծ եմ ասում, ոչ թե սա պոլիտիկայի կամ ինչ-որ բան է, մեր ժողովուրդը մեղքի հոգնել է, մենք հենա համբերատար սպասում ենք կառավարության քայլերին։ Իրոք ասում եմ, ձեր այս ժողովուրդը գնում է սոցիալական փախումների։ Всё. Տոնուս ընկերությունը Արցախ բանկին իր ունեցած պարտքերի դիմաց գրավադրել է այս բնակիչների բնակարանները, որոնք բանկը կարող է աճուրդով վաճառել։ Դիմում ենք ֆինանսների նախարարին, բանկին մի քիչ ճնշում բանեցնի, որպեսզի այս հարցը լուծվի։ Երբ որ նոտարում պայմանագիր ենք կնքածեղը, կա մի կետ, որ մենք երրորդ անձի հետ գործ չունի բնակիչը։ Մենք գործ ունենք տոնուսի հետ եւ տոնուսն էլ գործ ունի մեր հետ։ Տոնուս ընկերությունը բազմաբնակարանային շենքի կառուցումը սկսել է 2008 թվականին, խոստանալով այն ավարտին հասցնել 2009-ին եւ յուրաքանչյուր ուշացած օրվա համար վճարել 0.1%։ Ընկերությունը մինչ օրս չի կատարել պայմանագրային պարտավորությունները։ Այսօր բողոքի ակցիայի մասնակիցներին ընդունել է ֆինանսների նախարարի խորհրդական Հայկ Դավթյանը։ Մոտավորապես 2 ամիսների ընթացքում կառավարության միջամտությամբ դրական լուծում կստանա եւ բնակիչները կստանան իրենց բնակարանները։ Եթե դրան էլ չհավատանք, պետք է ես չգիտեմ ուրիշ, արդեն ինձ թվում է բախումները կմեծանան, էլի արդեն։ Նարինե Երիցյան, Սերգեյ Սարվազյան, IFP։